որ նախարարներին 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց թոշակառուի համար 10,000 դրամ է Այդ առանձնացնում։ մարդը կամ ուղեղ չունի, կամ սիստեմա չունի։ Ոնց ես զարմանում եմ, այսքան խելացի մարդ հայ ազգի մեջ ու էլ ուրիշ մարդ չեն գտես, այս մարդուն դրել են իրանց ղեկավար։ Ամոթ ա, ուղղակի մեր հայ ազգի համար ամոթ ա։ Երկու բան են լավ անում, թալանել եւ հիմարացնել ժողովրդին, երկուսն էլ լավ ստացվում ա։ Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոնով պարգևատրում են, բայց թոշակառուի համար 10,000 դրամ Դա օրինակ սխալ ա։ 7 միլիոնով բան են վճարում են, յանի ինչ աշխատել են կամ պետության համար 7 միլիոն վարձատրվել են։ Սխալ ա, բա ինչ ա։ Այդ կա 7 միլիոն կամ բան է, որ անեին, մի քյասիբի օգնեին։ Կամ մի հատ շենք կառուցեին, մարդիկ դոմիկներ են ապրում։ Ատամներով բռնացել Նիկոլին, դե պապարչին, Արադ Միրզոյանը կրեդիտով պիլեսոս էր, ասում էին, առնեմ, ինչ անեմ, բայց մի ինչ հարստությունների տեր ա, բան չունեմ ասելու, չարչարվում ա, երկիր անում է մեր հարցերը, բայց ես որ հիշում եմ, որ ինքը ընտրվեց, ես սաղ այդ կադրերը նկարել էի ուրախությունից, որ հետո հիշատակ մնա, բայց մի անունը լսել չեմ ուզում, անունը լսել չեմ ուզում։ Այսինքն պարգևատրում է նախարարներին, որ իրան հավատարիմ մնան։ Այո, այո, այո։ Պարգևատրում ա, այն էլ ոնց։ Չեք տենում ոնց են ապրում, ոնց են ատամներով բռնած։ Չէ, այդ չէ։ Այդ փողերը ումից, այդ որտեղից է այդ փողերը։ Եթե արտասահմանի հայերն են օգնում, այդ փողերը իրանը չի։ Նրանք ուրիշ բանի համար են ուղարկում։ Իրանց պետության բարգավաճման համար են ուղարկում, թե այդ փողերը ոնց է իրա ձեռը գնա, թե չի գնա, բայց թե ինձ թվում է այդ փողերով ա տենց կանչեն դեպի իրան, ժողովրդին, ընտրողին իրա կողմն ա կանչում։ Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց թոշակառուին Բանակ չարչարանք են քաշում, աղջիկ ջան, տաժանակիր աշխատանքի մեջ են, չգիտեմ ոնց շարժվեն, որ մի կտոր հացի տիրանան, բա ոնց չլինի, աղջիկ ջան։ Այդ բանը իրանց նկարել է, չէ՞, իրանք վերարտի ցորեն են, չգիտեմ, բոբիցարն են, դա բա տենց ա։ Բա իրան չափով ա աշխատում։ Իրան չափ ոչ մեկ չի աշխատում։ Ու безупречно են աշխատում, էլի ամբիծ։ Ամբիծ։ Ամեն դեպքում Պրեմիան ընդհանրապես տալիս են լավ աշխատանքի համար։ Ոչ թե սարսափելի տարբերությամբ երկրի սոցիալական վիճակի հետ համապատասխան։ Չեն տալիս, չգիտեմ, երբ որ աշխատողը մի կերպ փորձում է ծերին հասցնի, իրանց է այնքան ա, որ ասում է 200,000 դոլարանոց տունը ինչ ա, որ ես չկարենամ առնեմ։ Բանակը կրճատում է, ոստիկանության թիվը ավելանում է։ Դե իր համար պտի ուղեր էլի, ինչքան մենից ա գար պտի շատացնել, որ իրան պաշտպանեն։